Իսկ բարոյական մարդ է արդյոք Ռուբեն Ռուբինյանը։ Շատ։ Պարոն Ռուբինյան, Ռոբերտ Ֆրենսիս Պրևոստին ճանաչում եք։ Անձամբ ոչ։ Բնականաբար, որովհետև պարոն Պրևոստը Հռոմի Լևոն 14-րդ պապն է, դա իր աշխարհիկ անունն է, բայց որևէ մեկը իրան չի դիմում աշխարհիկ անունով, որովհետև հոգևորականին դիմում են, ոչ ավազանի։ Իսկ ինքը զավակ ունի, ներեցեք, չդիմացա։ Եթե ծանոթ լինեիք, այդ հարցը պարոն Պրևոստի հետ կարող էիք քննարկել։ Երեկ այս ամբիոնից Նիկոլ Փաշինյանը սպառնաց ընդդիմադիր քաղաքական գործիչներին, սպառնաց բանտարկել, ունեզրկել, անթաքույց հրահանգներ տվեց դատական համակարգին։ Մոտավորապես սենց, ինչ ուզում եք արեք, բայց այդ մարդիկ պետքա նստեն, պետքա փակեք, թե չէ ձեռիցս չեք պրծնի։ Դա արվում էր խիստ անթաքույց, հրահանգներ իրավապահ համակարգին, եւ բացարձակապես կարեւոր չէ, թե ինչ է ասում Սահմանադրությունը, որ Սահմանադրությունն ասում է, որ գործադիր եւ դատական համակարգերը անկախ են։ Ոչ, ինքը պարտադրում է դատական համակարգին։ Այն հեռավոր, ուրեմն անձրևային օրը 2019 թվականին իր արդյունքն է տալիս։ Եվ իրոք այսօր իր ստեղծած դատական համակարգում հազիվ թե գտնվեն գոնե մի 10 դատավոր կամ թվեր չասեմ, լավ, դատավորների չգիտեմ քանի տոկոսը կհանդգնի Նիկոլ Փաշինյանի հրահանգները չկատարել։ Ու հենց Նիկոլ Փաշինյանի երեկվա ելույթից հետո այսօր մեկ էլ ԱԱՑ, ՊՊՑ, չգիտեմ էլ ով, հանկարծ ինչ որ քրեական գործ հիշեցին, 24 ժամ չանցած, ուղղակի հրահանգից հետո, ու ստեղ կա ինչ որ մեկը բարոյական անհատ, որը կարող է մտածի, որ դա պատահականություն էր, որ մեր իրավապահ համակարգը անջատում է ռադիո, հեռախոս, հեռուստատեսություն եւ Տելեգրամ, որպիսի հանկարծ իր որոշումներում չկրի քաղաքական ղեկավարի հրահանգները։ Կա տենց մեկը, ով չի հասկանում, որ սա հրահանգավորված է։ Պատահական մեկ էլ։ Պատահական մեկ էլ Վեհափառ Հայրապետը մասնակցում է շվեյցարական խաղաղության նախաձեռնության հանդիպմանը եւ պատահական դրանից մի քանի օր հետո սկսում է հակաեկեղեցական արշավը։ Պատահական Սամվել Կարապետյանը խոսում է եկեղեցին պաշտպանելու մասին, մեկ էլ ինչ իմ ասես չմեղադրեցին։ Պատահաբար, լրիվ պատահաբար, ոչ մի կապ չունի, համընկումները լրիվ պատահական են, գեղարվեստական կինոնկար գրված երկրի հակառակ կողմը գրքի սցենարով։ Գագիկ Ծառուկյանը մտնում է քաղաքականություն, խոսում է իր առյուծի մասին, մեկ էլ հոպ, առյուծը սատկեց, Գագիկ Ծառուկյանը հայտնվեց բանտում։ Ի դեպ, շատ հետաքրքիր է, 2018 թվականին Նիկոլ Փաշինյանը ասում է. Գագիկ Ծառուկյանը խոշոր սեփականատեր է։ 2026 թվականին ասում է՝ Գագիկ Ծառուկյանը օլիգարխ է։ Պարոն Փաշինյան, այսինքն ձեր օրոք ծնվեցին օլիգարխներ։ Բա դուք խոսում էիք ժողովրդավարությունից, ազատությունից, ե՞րբ եք պատասխան տալու, որ ձեր օրոք օլիգարխներ եք բուծել։ Չեք խստանում, իհարկե չեք խստանում։ Ինչ մեղադրանքներ ասես, Ռոբերտ Քոչարյանին չեն ներկայացրել։ Ինչ ասես, սկսած Եռաբլուրը սեփականաշնորհելուց, Եռաբլուրն ուր, Տոյոտա Երևանը ուր։ Հլը աշխարհագրորեն նայեք։ Այս հասկանում եմ, որ ձեր օրոք Եռաբլուրը եռապատկվել է, բայց միևնույնն է Տոյոտա Երևանը Եռաբլուր չի, բայց հնչեղություն է, չէ՞։ Եռաբլուր, Տոյոտա Երևան։ Այո, մենք լավ գիտենք, որ ոչ մի կապ չունի Տոյոտա Երևանի տարածքը Եռաբլուրի հետ։ Մարտի 1։ Նիկոլ Փաշինյանը 18 թվականի օգոստոսի 17-ին ասում է՝ մարտի 1-ի գործը ըստ էության բացահայտված է։ Ամեն Աստծո տարի, որ գլխավոր դատախազը գալիս է այստեղ հաշվետվություն տալու, ես ասում եմ, բացահայտված է այդ հերն անիծածը, թե չէ։ Ասում է, դե դա քաղաքական գնահատականներ, քրեաիրավական գնահատական տալ չեմ կարող։ Այս տարի ասում է, ՄԻԵԴ-ի որոշումը կար։ ՄԻԵԴ-ն ասում է, պետությունը մեղավոր է, որ մարդ է զոհվել։ Ի դեպ, պետության իրավունքները պետք է պաշտպաներ Նիկոլ Փաշինյանը, բայց չեն պաշտպանել։ Բայց եթե ՄԻԵԴ-ի որոշումը ձեր համար վերջ, Ուրեմն փակեք։ Բայց մի հետը չի ասել է այս մարդու պատճառով ա սպանվել։ Էս ինչ մարդը։ Բա բացահայտեք, մենք էլ ենք շահագրգռված, որ բացահայտեք։ Դիտմամբ չեք բացահայտում, որ դա դարձնեք քաղաքական շահարկումների առարկա։ Հոկտեմբերի 27-ը, ինչ ասես արեցիք, նույնիսկ ձեր գործընկեր Արման Բաբաջանյանը գնաց իր հետ հանդիպի։ Տիկին Լուսինե Ավետիսյան, որ դուք ուզենաք գնաք Նայիրի Հունանյանի հետ հանդիպել, ձեզ կթողեն։ Հələ եկեք փորձենք մի հատ։ Բայց Արման Բաբաջանյանին թողեցին։ Բայց մինչև հիմա 8.5 տարի ա Նիկոլ Փաշինյանը վարչապետ է, հոկտեմբերի 27-ի գործը չի բացահայտվել։ Մարտի 1, հոկտեմբերի 27, հունվարի 4, անուններ են էլի, թվեր են։ Մայիսի 36, կարևորը այսեն ժողովրդին պահել լարվածության եւ մոլորության մեջ, քաղաքական պատվերներ իջացնել։ Որևէ մեկը ստեղից չի ասում, որ որևէ հանցագործություն պետք է մնա անպատիժ։ Թե հոկտեմբերի 27-ը, թե Սոնա Մնացականյանի վրաերթը, ի դեպ գտաք այդ ռադիոպերիգավորները, որոնք էլի լրիվ պատահաբար ոնց որ թե կորան, պատահականությունների երկիր Հայաստան։ Ձեր բոլոր ապօրինությունները հիմնավորում եք, ժողովուրդը ասեց, ժողովուրդը ասեց։ Սովետն ա էլի։ Սովետի ժամանակ հիշում եք ոնց էր, պարոն Միքայելյան, պարոն Քոչարյան, идя навстречу пожеланиям трудящихся։ Ժողովուրդը, աշխատավորներն էին պահանջում, Լենին, Ստալին իրանք ինչ մեղք ունեին։ Ժողովուրդն ա պահանջում, այսօր նույնը ձերն ա։ Նույնը գերմանացիք էին։ Կա հայտնի ելույթ, Գեբելսի ելույթը, կոչվում է ամբողջական պատերազմի ելույթ, որը հայտնի է վերջին ֆրազը, ժողովուրդը ոտքի կկանգնի եւ կմոլեգնի փոթորիկը։ Այդ ժամ ու կեսանոց ելույթում Գեբելսը 100 անգամից ավել ժողովուրդ բառն ա օգտագործել։ Այդտեղ բոլշևիկա նացիստական բռնակալություն եք սարքել։ Դուք միակ մարդն եք, ով հաջողացրել է Օրվելի 1984-ը համատեղել Լեռ Կամսարի 1948-ի հետ։ Մեր խմբակցությունը նրա ապացույցն է, որ կան ժողովրդի մի հատված, որը ձեր ժողովրդավարության պատկերացումների հետ ունի խորը եւ համապարփակ անհամաձայնություն։ Խորը եւ համապարփակ անհամաձայնություն։ Դուք ժողովրդի թավշյա համաժողովրդական հեղափոխության մասին եք խոսում, ժողովրդին թշնամացրել եք, իրար թշնամացրել եք, այո, ես համաձայն եմ, հավատում եմ, որ ժողովուրդը ձեզանից պահանջում է վենդետա։ Այո, դուք էլ պետք է մեր հետ համաձայնվեք, որ ժողովուրդը մեզանից այլ պահանջ է ուզում, որովհետև երբեք ժողովրդի միջև թշնամանքը այս աստիճանի չի եղել։ Եվ այս մարդը խոսում է չորրորդ հանրապետություն, համերաշխություն, ժողովուրդ, սեր, միություն եւ այլն։ 100 էջ բան էի գրել, որովհետև մտածում էի ծրագրի շուրջ կլինի քննարկումը, հետո Նիկոլ Փաշինյանը իր քաղաքական ելույթով շեղեց ուշադրությունը, հիմա էլ այսօրվա առավոտյան մասկի շոուն, որ խոսում եք, ասում եք չորրորդ հանրապետությունը։ Այդ չորրորդ հանրապետությունը արդարության միջավայրի հաստատում, անպատժելիություն, օլիգարխիայի բացառում։ Այդ Արցախն էր խանգարում, որ դուք օլիգարխիա բացառեք։ Բա ձեր օրոք մարդը խոշոր հողատերից, ներողություն, սեփականատիրոջից դարձավ օլիգարխ։ Բայց չկա Արցախը, բա ինչի թողեցիք։ Ասում ենք սահմանադրությունը Ադրբեջանի պահանջն է, ասում է երդվյալ ատենակալներ։ Չէ, երդվյալ ատենակալների մասով, չէ, ձեր իրական Հայաստանի տեսլականը եւ Ադրբեջանի խելոք Հայաստանի տեսլականը զարմանալիորեն իրար համընկնում են, զարմանալիորեն, թե սահմանադրության մասով, նույնիսկ տոպոնիմների մասով։ Ի դեպ, պարոն Փաշինյան, երեկ դուք Աշոտ Սարգսյանին վրա հղում արեցիք, գիշերվա իրա գրառումը տեսել եք։ Ես անկեղծորեն հույս ունեմ, որ դուք ԿԳԲ-ն չեք ուղարկի Աշոտ Սարգսյանի հետևից։ Անկեղծորեն։ Բայց մի բանի կուզեմ անդրադառնամ։ Ծրագրից։ Վերջը վերջո չմոռանանք, որ հավաքվել են կառավարության ծրագիրը քննարկելու համար։ Ի դեպ, ձեր կառավարության եւ ազգային ժողովի մտածելակերպի մասին։ Այս թուղթը դնում եք կայքի վրա, մարդիկ տպում են, հետո տպում եք այդ գրքույկները։ Աբսուրդ չէ՞ ժողովրդի փողը։ Խի եք մսխում։ Ուրեմն ստեղ գրած է. խաղաղության անվտանգության միակ գործոնը եւ հուսալի երաշխիքն է։ Ոչ, անվտանգությունն է խաղաղության երաշխիքը։ Եւ վերջի կետը, որ էլի կուզեմ անդրադառնամ։ Զինված ուժերը արտաքին անվտանգության ապահովման պարիսպային գործիք են, ֆլան ֆստան, զինված ուժերը Հայաստանի տարածքից դուրս չպետք է գան։ Ես երկար փնտրեցի, թե էլ որ երկրում է այս պահանջը դրած։ Կոստառիկան ընդհանրապես բանակ չունի, Բելառուսը, ինչա Բելառուսը դարը, ես չգիտեմ, Բելառուսի նախագահան ձեր ընկերն էր, հիշում եք, որ ասում էր, դա ամբողջը, это всё бывший, а теперь бедный Никол Ваваевич это всё расхлёбывает։ Մի հատ խնդրեմ իրան հարցրեք, ինչա ինքը արգելում իր բանակը, օրինակ, երկրից դուրս գալ։ Բայց ամենակարևորը Ճապոնիայի սահմանադրության 9-րդ կետն է, որտեղ կա իմպերատիվ պահանջ, որ Ճապոնիայի ինքնապաշտպանական, կես րոպե խնդրեմ, Ճապոնիայի ինքնապաշտպանական ուժերը իրավունք չունեն Ճապոնիայից դուրս գան։ Բայց դա կապիտուլյացիայի պահանջն էր։ Դա դաշնակից ուժերի Ճապոնիային ներկայացված կապիտուլյացիայի պահանջն էր։ Հիմա համեմատեք Հայաստանի հետ եւ հորիզոնականներ տարեք։ Եվ կտեսնեք, թե ինչպես եղավ, որ Նիկոլ Փաշինյանի իրական Հայաստանը եւ Ադրբեջանի պատկերացած իրական Հայաստանը այդքան իրար նման են։